Сегодня армянская армия полностью в разрушенном состоянии и не способна противостоять нам, еще даже в большей степени, чем это было во время Второй Карабахской войны. И мы очень пристально следим за всеми попытками военного строительства в Армении. И своими силами, и с помощью их партнеров. Поэтому откровенно и открыто я говорил, что если мы увидим хоть малейшую угрозу нашей безопасности, эта угроза будет немедленно уничтожена. Где бы она ни находилась, на какой глубине территории Армении она бы ни находилась, мы ее просто уничтожим. Это все должны знать. Մենք տրամադրված ենք վերականգնել խաղաղ գործընթացը Ադրբեջանի հետ։ Սիրելի հայրենակիցներ, այսօր աշխարհը այլևս չի աշխատում հին օրենքներով։ Այն, ինչ երեկ անհնար էր թվում, այսօր կարող է տեղի ունենալ մեկ ակնթարթում։ Անվտանգությունը դարձել է հարաբերական հասկացություն, իսկ անպատրաստ լինելը՝ ճակատագրական սխալ։ Այս իրականության մեջ գոյատևում են նրանք, ովքեր նախապես են պատրաստվում, ոչ թե խոսքերով, այլ միջոցներով, ոչ թե հույսով, այլ հաշվարկով։ Հենց այս պատճառով այսօր իրականացվում է նպատակային դրամահավաք Սիրիուս ջոկատների համար։ Սա կանխարգելում է, սա պատասխան է այն հարցին, որը վաղը կարող է արդեն ուշ լինել տալու համար։ Այն, ինչ հիմա կթվարկվի, պարզապես տեխնիկական ցուցակ չէ։ Սա այն նվազագույնն է, որը թույլ կտա մեր մարտիկներին կանգնել, գործել և վերադառնալ այն պայմաններում, որտեղ անպատրաստ լինելը հավասարազոր է վտանգի։ Յուրաքանչյուր մարտիկի համար անհրաժեշտ է հետևյալը. զրահաբաճկոն և լրացուցիչ պաշտպանիչ համալիր, բեկորային վնասվածքներից պաշտպանվելու համար, ներառյալ պարանոցի պաշտպանություն։ Անհրաժեշտ է BR5 պաշտպանական դասի զրահաբլիթ, որովայնի պաշտպանիչ տարր, նապաշնիկ, քաշի բաշխման համակարգ։ Պետք է մարտական տակտիկական գոտի, նախատեսված հետևակի, դիպուկահարի և գնդացրորդի համար։ Նաև անհրաժեշտ է ուսերի պաշտպանություն, ազդրի պաշտպանիչ տարր, նաբեդրեննիկ, նախաբազկի և դաստակի պաշտպանություն։ Պահանջվում է BR2 պաշտպանական դասի սաղավարտ։ Անհրաժեշտ են ԱԿ պահունակների համար նախատեսված պայուսակներ, տակտիկական բժշկական պայուսակներ։ Պետք են հարվածը մեղմացնող պաշտպանիչ ներդիրներ, կապաներ։ Անհրաժեշտ է 120 լիտր տարողությամբ ուսապարկ, պետք է հնգակետորդ ամրակ։ Եվ այս ամենի հետ անհրաժեշտ են նաև մուլտիֆունկցիոնալ լապտեր, իմպակտ սպորտական ճակալներ, ջերմատեսիլ սարք, գիշերային հեռադիտակ, տակտիկական համազգեստ, CamelBak և այլ կարևոր պարագաներ։ Այս ցուցակի յուրաքանչյուր կետ մեկ նպատակ ունի. երբ անսպասելին դառնա իրականություն, մեր մարտիկները չմնան մերկ իրավիճակի առաջ։ Այսօր այլևս չի գործում «գուցե պետք չգա» տրամաբանությունը։ Պատմությունը ցույց է տվել. պետք է գալիս միշտ, ու դա միշտ ամենաանսպասելի պահին։ Դրամահավաքին աջակցելը այստեղ բարեգործություն չէ, սա մասնակցություն է պատրաստվածությանը, սա ներդրում է այն իրավիճակի համար, երբ այլ ելք չի լինում, բացի պատրաստ լինելուց։ Ոչ ոք պարտավոր չէ անել ավելին, քան կարող է, բայց յուրաքանչյուրը կարող է անել այնքան, որ վաղը չասենք՝ արդեն ուշ է։ Սիրիուս ջոկատները պատրաստվում են այսօրվանից, որ վաղը պատրաստ չլինելը չդառնա ողբերգություն։ Ով հասկանում է այս ժամանակը, կմիանա, ով զգում է պատասխանատվությունը, իր ներդրումը կունենա։ Շնորհակալություն բոլորին, ովքեր մեզ հետ են։ Բարձրյալը օրհնի յուրաքանչյուրիդ։